Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը մայրաքաղաքում առևտրի եւ սպասարկման ոլորտում գործունեություն իրականացնող մի շարք ընկերությունների շնորհել է որակի բարձրագույն, ինչպես նաեւ առաջին աստիճանի հավաստագրեր։ Երևանի քաղաքապետանի կողմից ձևավորված առևտրի եւ սպասարկման ոլորտի կազմակերպություններին որակի աստիճաններ շնորհելու գործընթացը կազմակերպող հանձնաժողովի եզրակացության արդյունքում առևտրի եւ սպասարկման ոլորտում որակի բարձրագույն աստիճանի հավաստագրերի են արժանացել Երևան Սիթի, Երևան Մոլ, Դալմա Գարդեն Մոլ եւ Կայզեր առևտրի կենտրոնները, ինչպես նաեւ հարսնակար ռեստորանային համալիրը։ Եվրոպա, Դոն Կիխոտ, Օդալեն ռեստորանային համալիրներին, ինչպես նաեւ Ռիո եւ Ամիկուս առևտրի օբյեկտներին էլ շնորվել են առևտրի եւ սպասարկման ոլորտում որակի առաջին աստիճանի հավաստագրեր։ Շնորհավորելով որակի հավաստագրերի արժանացած ընկերությունների ներկայացուցիչներին, քաղաքապետ Տարոն Մարգարյանը նկատել է, որ այս գործընթացը կխթանի փոքր եւ միջին բիզնեսի զարգացմանն ու առիթ կհանդիսանան, որպեսի մայրաքաղաքում առևտրի եւ սպասարկման ոլորտում գործունեություն իրականացնող մյուս ընկերությունները եւս ձգտեն արժանանալ համապատասխան հավաստագրերի։